Мы предлагаем земельную реформу. Мы предлагаем, то есть мы и наша политическая партия предлагает, чтобы любая земля, находящаяся на территории села, была в собственности села. Чтобы у села был свой бюджет, чтобы вместо села никто другой. Неважно, это будет Министерство экономики. То есть больше возможностей и больше ответственности в одно же время. Мы предоставляем силу, потому что село само должно решить, какие земли нужны для пастбища, какие свободные можно арендовать, и эту аренду потратить на какие-то другие нужды села. Реформа, слово, это остается словом для этой власти, когда они этот термин используют в предвыборной агитации. Но мы видим реформу по-другому. Реформа – это облегчение чего-то для кого-то. В этом случае для наших граждан. Нынешних граждан или будущих граждан. Хавайкан, кардезлер, бидетто. Хова жортинне. Исамки, коммунистам, лени, хускейшам. Хова жортинне. Хадам начинаются, хова кара, тавин, егат, казинат, кастцам. Սա արողները պճատցին, բացինը, կարերունին։ Հեմ մենք 480 եկատ կարերունին։ Մոտ 20 միլիոն լարի է, հատիպ ծարայություն է ատսկարում։ Որը իրած մագերեսը, բացած մագերեսը, որը թույն է, այդ կսերվա ռակիպուն է, այդ Ուրս ինչպե խայտին եմ չել այդ։ Հողի հարցի լուծումը ես եսպես կարամ ասել, հողի հարցի լուծումը շատ բարդ ես կնդիր եմ տեսնեմ իսորվա դրությամ հենց մարդկանց կով։ Ես հողի հարցը շատ սարսապել հարցե պետք է ամբողջ ժողովրդի համայնքով, պապուստին մտանք մեկ երը, ժողովրդի համաձայնությունով, մեծ ամասնության համաձայնությունով, կանք դի են համաձայնության, որ նոր սաղը պետք է ունենա, ոչ թե մեկը ունենա, մեկը դի չունենա։ Հավասար ես չեմ կրնաս, ենդե սեպական հողեր կան, բաներ կան, ես նաղդելության ես հետիք չեմ կրնաս, բայց որ մարդը գյուղը ապրելով, որ ոպ չունենա, որ իրկ անասում պայի դրան է խոտը չկնա, հետիք նիրյան, հետիք նիրյան, պետությունը դի հենթունի, մենք օգնենք է, անպայման մենք մեր թարվեն մեր լուման թենենք է, պարլամենտնալ արդպարձրասնենք է, բարձեն կելականկարությը որոշ է գել, ինչ կերնեն, ինչ է դիվարդնեն։ Մենք ռեֆորմով ուրիշ ձև Հելի դիոր է, որ հողը չունի հասնի, եթե հելի դիր ռեֆորմը։ Հետոք կիշում եք մի 3-4 տարի առաջ, հետ վիդյո կադրերի մեջ կա, ես կարող եմ ծուս տալ, մենք էր ժամանագել ոպնեցինք ժողովրդին, շատ հողեր սեպագանաշանորվեց, Այդ հողերի հարցը ամբողջ Վրաստանում կա սեփականաշնորհ խնդիր։ Բայց իհարկե ժողովուրդը ճիշտ է, այսօր հողերի խնդիրը շատ մեծ խնդիր է, դրա համար այսօր կա մեր կողմից պլան, որը մենք դրել ենք, ներգրավել ենք ու մի քանի անգամ դրա մասին կառավարությանը ասել ենք, որ այդ հողերը, որ մարդիկ ովքեր որ մշակում են, թող եթե բողոք չկա, ասենք հարևանների կողմից կամ ուրիշ բնակիչների կողմից, առանց ինչ-որ թղթերի հավաքելու պրոցեսի անպայման սեփականաշնորհին։ Իրենց դուր է եկել այդ կարծիքը։ Եվ պլյուս մյուսը պետք է արդեն մշակվի համապատասխան, որ ասենք այդ հողերը սեփականաշնորհվի, հիմնականում այն ընտանիքներ, ասենք երիտասարդ, որ ամուսնացած են, իրանց տնողներից բաժանվել են, այլ նրանք չունեն հողեր, անպայման առաջին հերթին պետք է հողատարածները նաև երիտասարդ ընտանիքներին տրվի։